Ուրեմն ես մեր 13-14 երևի տարեկան էի։ Գեշտայինք արլովկա խոտ քաղելու։ Ես էի պապաս, պապիկս, շտը մեր բարեկամ են կար, մեր ջորիմ ունեինք էս ջորիով։ Շտը գերենդի, մերենդի առանք, առաջի օրը քնացինք, յոյ կամ էս տարածք էր էլի, ահավոր, ընդեղ սարին թեպեցեն իսման սիյուն, կաշեր հարտտեղ էլ էլ էտեղ սաղ քաղելու։ Շտը քաղեցինք առաջի օրը, խոտերը մետեղը իսման հավաքեցինք, գերենդի, մերենդի, ինչ կար սաղ պայեցինք էդ որ տակը, Աշտե, էլ ինչ ենենք, հո հետներս այդ կան չենք տանի պերենք, էլ անք եգանք տուն, երկրորդ օրը էլ իր առավոտ շուտ վժամը վեցին, շուտ գեշտայինք, որ շոքը չային իր, շտ կաղենք, տորի մեմա մութը այն իլը կաղենք, շտե, էլի կենացինք առանք, գերենդիները հանեցինք Ուր է, հիմի իմ վերասքը, ծայք են դա մերոն կարողը դու ես ուրուշ տեղ թարետ, այմար չէ, չի դեմ ուր է, չէ գա, կարող ենք սաղ շտը խոտերը ետ առաջ տավին, չէ գա ու չէ գա, ինչ ենք, իշտ չենք, այդ օրը պրավար կենաց, Ելանք սաղովի կենացինք հետո մեզ մարդուն տունը, անունը չէ միշ է, մեզ մարդ էր տարիքով, ոշմ, այդ մարդուն տունը կենացինք, դուրը ծեզեցինք, պաբիս տեսավ, ուլախացավ, պատտվել է, իշխես, ինչը չես, ոշմ, մի այլ ձևի հիտման լավ իրար դիմավորեցին, գերենդիները չէ գա, բան ես մարդին, այմ մարդ գերենդիները ինչ մարդ թողնեք էտեղ գերենդի, արիք լավ գուդամ էրկատ ունիմ կաղեք, յոլա եսօր յոլա կենացեք, մենք է պերենց գերենդիները իսման պապս կաշը, այմ մարդ շտո Նորից ետ կալուն արդեն պաբս կրշտը գերենդիները բանեն է, կաբ է մաշինին վերա, մեմ այս ման կաշեն մեկ էլ գերենդին է են ծանոտ, այմ մարդ իսոնք մեր գերենդին է են, ես մարդը պեր է մեր ոգ հետև է, ինչ ենենք, ինչ չենենք, Այս գերենդիները տավի աբրիս, կենացին կաղեցին, գործերս եկ չեն գավ աբրիս, բայց մի ադը մանամեստ հարստակ էլի, իսի գերենդիները ուրդից կեզի, իսե ինչ է ուրդից, սարի մեջ են ինձ համար կուկայի, շտը տեսամ, երկու հոգի Սե կոգրատ այսի ձեր մաշինին պես բաշինա էր։ Հալա, դեղ չոր մենացին գերենդիները։ Գերենդիները ետ տարետ, իմացավոր բերել է ծողս է, այմ արդ ձեր է համութ է։